Գրեթե 200 տարվա պատմություն ունեցող շուկայի ավերակներն են Սիրիական Դերզորում։ 1800-ականների կեսերից այստեղ էին տեղացիների հացը, կենցաղային անհրաժեշտ ապրանքն ու ձեռագործիրերը։ Իջևանատներ, 900-ից ավելի խանութներ ու պանդոկներ, արհեստանոցներ, ամեն ինչ այստեղ է եղել։ Առևտրականների արդյունաբերության ներկայացուցիչների եւ զբոսաշրջիկների թիվ 1 ուղությունը մեր քաղաքում այս շուկան է եղել։ Հսկայական շուկան Սիրիական պատերազմի ժամանակ է ավելվել։ 4 ամիս է վերականգնման աշխատանքներ են սկսվել տարածքում։ Տարածքում արդեն առանձնացրել ու տեսակավորել են քարերը։ Հիմա շուկայի վերականգնման հաջորդ փուլն ենք սկսում։ Սիրիական կառավարությունը ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի հետ է իրականացնում վերականգնման աշխատանքները։ Տեղացի առևտրականներն արդեն նոր ներդրումների մասին են մտածում։ Սա իսկապես հսկայական աշխատանք է, նոր ճանապարհ կստեղծվի։ Ահռելի թվով առևտրականներ կվերադառնան։ Ինձ թվում է, մեծ տնտեսական մեծ ակտիվություն է սպասվում։ Աշխատանքները մեծ թափով են ընթանում բանվորների հետ, տեղանքում նաև հնագետներն են։ Պատմական նշանակության մի քանի գտածոներ արդեն Սիրիական թանգարաններ են տեղափոխել, մինչ վերականգնման աշխատանքների ավարտը։ Ալբերտ Սերոփյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։